Մեր տրամաբանությամբ 12-րդ դասարանում ուսումնառության հատկապես երկրորդ կիսամյակի մի զգալի հատվածը հենց կամավորությանը պետք է վերաբերի, որն էլ հաշվի կառնվի ընդունելության 12-րդ դասարանցիները թող առողջության ապահովագրությունով սկսեն կամաց զբաղվել։ Հիմա դեռ իրենք պատրաստում են միասնական քննություններին, հաջորդ շաբաթ օրվանից դրանք մեկնարկում են։ Ես կառաջարկեի մեր առողջապահության կառավարման մասնագիտությամբ սովորող ուսանողներին ներգրավել։ Իրենց համար դա նաև կարող է լինել շատ գործնական աշխատանք, որ այն ինչ տեսականում սովորում են, ռեֆորմի փուլում գնան եւ իրենք էլ դրանից նաև իրենց մասնագիտական զարգացման օգուտը կքաղեն։ Շատ լավ, 12-րդ դասարանցիները պատրաստվում են քննությունների, ուսանողներն են սկսում կամավորությունը։ Հա, իրանք էլ են քննությունները, վերջ չեղավ ուրեմն գործը։ Հերթական անգամ պարզվեց, որ հնարավոր չի, փակեք այս թեման, այդ օրենքն էլ չեղարկեք, հնարավոր չի Հայաստանում, չի լինի։ Շաբաթ կիրակի էլ ուրիշ կարևոր գործեր ունեն։